ինչպես պարոն Զեյնալյանը նշեց, առաջարկում ենք օրենքում փոփոխություն կատարել, որի արդյունքում երկու բժշկական կենտրոն դուրս կբերվի մասնավորեցման ցանկից, որպեսզի չդիտարկվի իրանց մասնավորին տալու հնարավորությունը։ Ասեմ, որ ցանկը իհարկե մենք ամբողջությամբ նայել ենք, ժամանակին ընթացած ցանկը մենք ամբողջությամբ նայել ենք, այնտեղ կան նաև այլ բժշկական հաստատություններ, որոնք մնում են մասնավորացման ցանկում, ես եթե կուզեք կարող եմ անդրադառնալ մասնավորացման ցանկից։ Առաջինը Ֆանարջանի անվան ռուսկաբանական ազգային կենտրոնն է, որը ամենամեծ բժշկական կենտրոնն է, որ մատուցում է համապարփակ ռուսկաբանական ծառայություններ բոլոր ուղություններով՝ վիրահատական, քիմիաթերապևտիկ, ճարագայթային թերապևտիկ, և մենք կարծում ենք, որ նման հանրապետական նշանակության, այսինքն ազգային նշանակության կենտրոնը, որ նման կարևոր ֆունկցիա է կատարում, պետք է շարունակի մնալ պետական և չմասնավորեցվի։ Ազգային կենտրոնը նաև իր վրա ունի պարտականություններ ոչ միայն բուժական, այլ նաև վիճակագրության հավաքման, ավելությունների իրականացման, ազգային քաղաքականության մշակման իմաստով է շատ կարևոր նրա գիտական ուսումնական, նաև այդ առումով է շատ կարևոր, որ նա մնա պետական։ Երկրորդ կենտրոնը ճառագայթային բժշկության և այլվածների գիտական կենտրոնն է, որը նորից ունիկալ է իր տեսակի մեջ, այսինքն չկա նման երկրորդ կենտրոն, այնտեղ բուժվում են բոլոր, գրեթե բոլոր բարդ այլվածների դեպքերը ամբողջ հանրապետությունից, ինչպես նաև ճառագայթային հիվանդության դեպքերը, դրանք հիմնականում Չեռնոբիլի վթարի վերացմանը մասնակցած անձանց անձինք են, բայց նաև երկիրը պետք է ունենա նման հզորություններ, որ եթե աստված մի արարցը էլի լինի ճառագայթային վտանգ, մենք իրենք ունենք ատոմակայան և նաև ոչ ստաբիլ աշխարհակաղակական ռեգիոնում ենք ապրում, պետք է լինի մասնագիտացված կառույց, որը որ կզբաղվի նման պացիենտներով։ Ճառագայթային բժշկության կենտրոնն էլ նորից ունի գիտական կոմպոնենտ, ուսումնական և գիտական, նաև զբաղվում է այլ բժշկական կենտրոններում ճառագայթային սարքավորումների հսկմամբ, վերլուծությամբ, և մենք համարում ենք կրկին, որ այն պետք է մնա պետական և չմասնավորեցվի։ Երևի հակիրճ այսքանը, պարոն Զեյնալյան, եթե հարցեր կլինեն, պատրաստ եմ պատասխանել, ու եթե ժամանակը կների, նաև առիթը օգտագործելով կարող եմ պատասխանել նաև այլ կենտրոնների, որոնք որ մասնավորեցման ցանկում են, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հարցեր, պարոն Թուրսյան, կնդրեմ։ Շնորհակալություն, իրոք պարոն Թորոսյան, շատ ողջունելի և շատ կարևորագույն օրենքի նախագիծ են քննարկում, բայց այդուհանդերձ կուզենայի անդրադառնալ 2017 թվականին, երբ ընդունում էինք օրենքը, ցանկը 11-ներ, 11 առողջապահական գերատեսչություններ էին, որոնք բոլորն էլ կարծում եմ զգայուն էին, դուք արդեն անդրադարձաք, թե ինչի հենց այս երկուսն ենք անում մասնավորեցման ցանկից, կուզենայի անդրադառնայիք, մյուս 9-ի ճակատագիրը ինչ է լինելու, և արդյոք մինչև այժմ որոշակի ներդրումներ եղել են, թե չեն եղել այս երկու տարվա ընթացքում, եթե եղել են արդյունավետության առումով, շարունակում ենք թողնել դրանք մասնավորի կարգավիճակում, թե այս նախաձեռնությունը շարունակական կլինի և ավելի արդյունավետ նպատակին կծառայի։ Անդրադարձեք, խնդրում եմ, այդ ներդրումների մասով ավելի շատ, եղել են ներդրումներ, որոնք իրոնք արդյունք են տվել ոլորտի համար։ Շնորհակալություն։ Լսեք, ուրեմն ցանկից որոշ կենտրոններ լուծարվել են, այսինքն չեն մասնավորեցվել որպես այդպիսին, որպես ՓԲԱ-ներ, այլ պարզապես լուծարվել են, օրինակ Օշականի մանկական վերականգնողական կենտրոնը, օրինակ հատուկ պոլիկլինիկան, իսկ մնացած կենտրոնների մասով որևէ մեկը նրանք ձեռք չի բերել, այսինքն մասնավորեցման գործընթաց որպես այդպիսին որևէ կենտրոնի նկատմամբ չի իրագործվել։ Ես կարծում եմ, որ այդ մնացած կենտրոններ, որոնք որ մնում են մասնավորեցման ցանկում, այս պահին որևէ հիմք չունենք դրանց պետական դարձնելու, ինչպես այս երկուսը, դրա համար չենք անդրադարձա իրանց, և հետագայում էլ հավանաբար չենք անդրադառնա, եթե որևէ ծանրակշիռ փաստարկ ի հայտ չգա, այսինքն օրինակ եմ բերում, օրինակ ենթադրենք
վնասխացաբանության եւ օրթոպեդիա գիտական կենտրոն ՓԲ-ն մենք համարում ենք, որ այո, նա լինելով կարևոր կառույց, հիվանդանոց կոնկրետ ըստ դեպքում կարող է լինել նաեւ մասնավոր եւ որևէ հատուկ անհրաժեշտություն չկա, որ դա դառնա պետական, այսինքն մենք դեմ չենք, որ նա մասնավորեցվի։ Նույնը մնացած դեպքերում որոշ կենտրոններ, օրինակ նույն այստեղ Դիլիջանի մանկական հակատուբերկուլոզային առողջարանը ընդհանրապես մի փոքր փաթեթնա, որ մասնավորեցվել է արդեն արաբկի բժշկական կենտրոնը ընդհանրապես ՓԲ-ի մի փոքր տոկոսն, այսինքն ամբողջությամբ ինքը կենտրոնը չի։ Նման դեպքեր կան, որոնցով որ կարծում եմ պետք գույքը պետքա զբաղվի, այսինքն ավելի ակտիվ ներդրողներ փնտրի, երբ որ մեզ դիմում են, ասում են, մենք հետաքրքրված ենք այսինչ բժշկական կենտրոնով, մենք ինքներս պետական գույքի կառավարման կոմիտեի հետ այցելում ենք, ցույց ենք տալիս, ներկայացնում ենք հնարավոր զարգացման ուղիները, ներկայացնում ենք թե պետությունը ապագայում թեկուզ որպես մասնավոր ինչ աջակցություն կարող է ցուցաբերել այդ կենտրոնին, բայց այս պայի դրությամբ որևէ էական սրանց մասով առաջընթաց չկա։ Ես գիտեմ, որ կան հետաքրքրվողներ, օրինակ նույն աշխաբանության կենտրոնով գիտեմ, որ կան մարդիկ, որոնք որ ուզում են ներդրումներ, բայց ավարտին հասցված մասնավորացման գործընթաց չկա։